կմտածի, որ հերթական սուտն եմ հորիներ իրանց կրվացնելու համար։ Ինչ անեմ, ումից օգնություն խնդրեմ։ Ես ոչ մեկը չունեմ, ոչ մեկը չկա այս աշխարհում, որ ինձ կհասկանա։ Ես կմեռնեմ, եթե ազատ ինձ մատով կպնի, ես կմեռնեմ ամոթից ու խայտառակությունից։ Ես ինչքան ես տանջվել, ինչքան։ Չեմ փոշմանի արածիս համար։ Մենակ թե ամեն ինչ պիտի ավելի շուտ իմանայի, որ ամեն բան ինձ ասաց լինեիր, բանը ազատի սպանելու չեր ասնի, Սոնա, Սոնա։ Չնայած, այդ էլ ես ճիշտ գրել, որ ասե իրել չէի հավատա, եթե մինչև որ… Աշխե՞ն… Աշխե՞ն… Էստեղ եմ, էստեղ եմ, Աբգար… Կարելի է, Աշխե՞ն ջան… Բարև, լավ ես, Աշխե՞ն ջան… Բարև ձեզ… Աշխե՞ն… Ընկեր Սահակյանը Երևանից է եկել, քաղաքից, Սոնայի մասին նորություններ է բերել։ Գիտեմ… Էստերիք… Համեցեք… Նախ ներկայանամ… Քնի Սահակյան, ես ձեր աղջիկա Սոնա Բարսեղյանի գործն եմ քննում։ Սոնա, Սոնա… Լարել է, Աշխե՞ն, ես մարդի ինչ ասես, որ լաց ու կոց ես կապել, վայ… Ախ, ես գիտեմ, թե ինչ պիտի ասի… Դուք մի քիչ առաջ էլ ասեցիք, որ գիտեք, թե ես ինչի համար եմ եկել։ Իսկ որտեղից գիտեք, ավելի ճիշտ ումից եք իմացել դրա մասին, որ ես գալու եմ ձեր տուն։ Այս քննիչը ոչ մի բան չի ուզում հասկանալ։ Իր համար մեկ է, թե ես ինչի եմ այդ քայլին գնացել։ Քեզ են ստենց էլ ասեց, որ իրան մեկ է։ Չէ, տենց չասեց, ուղղակի ես իրա պահվածքից ամեն ինչ հասկացա։ Մարդ չեն էլի, մարդ չեն։ Լսի, կարողա մենք ենք վատը, երկուսով մարդ ենք չէ սպանել։ Խոստովանում ես, որ մարդ է սպանել։ Ինչի դու քննի չես, թե հարցակննում ես ինձ, որ ինչ-որ բան խոստովանեմ։ Մարի, անկեղծ ես քեզ չեմ հասկանում, ինչի համար ես ինձ հետ այդպես խոսում։ Կներես, ուղղակի զայրացած էի։ Ինչ-որ բան ա եղել այդ ընթացքում, որ ստեղ չեմ եղել։ Չեն ունեղա, չի ման չի եղել, ուղղակի ես այնքան էլ լավ չեմ կարող զգալ ձեզ պայմաններում։ Հասկանալի է, իսկ… Նույն է թող հանգստանամ, ուզում եմ մտքերս կարգիրեմ։ Մտքերդ? Մտքերդ կարող ես ինձ հետ խոսելով էլ կարգի բերել։ Քո հետ խոսելով,
Քո հետ խոսելով ես ամբողջ կյանքս բանտում կհասկացում եմ։ Շուշան, ասում եմ մի հատ էլ չզանգենք Աշխենին։ Վայ, այ մարդ ինչ ես խոսում, նոր վատ էր զգում, ուզում ես նորից զանգես։ Ախր այդ կնիկը մեղքը է, Շուշան, եթե քննիչը գնացել է գյուղ, պատկերացնես իմ Աշխենի վիճակը։ Արշակ, բա պատկերացնում ես, որ զանգենք ու քննիչը Աշխենի մոտ լինի։ Աշխենը ո՞նց է բացատրելու, որ դու ով ես։ Այկրիկ, դե մի բան կհորինի էլի։ Հա, մեկ մենք ենք հորինող ոտքի վրա, մեկ էլ Աշխենը։ Եթե լես ճիշտ ասում, մեզանից սուտ խոսացով դուրս չի գա։ Մանավանդ հիմա նոր Անժելը ստեղ։ Ինչի՞, Անժելը նորից գուշակություններ է արել։ Չէ, կնիկ, խոսքը ասում եմ էլի։ Արշակ ջան, կներես, որ առանց զգուշացնելու եմ եկել, ուղղակի խոսելու բան կա։ Հասկանում եմ, Վարդան ջան, հասկանում եմ, խոսքը Սոնայի, այսինքն Մարիի մասին է, չէ՞։ Հիմա ոնց ուզում ես ասա, Մարիի ինքնությունը պարզվել է։ Վարդան ջան, ես Աշխենին ասել եմ, թե ինչ է եղել։ Շնորհակալ եմ, Արշակ ջան։ Չէ, ցավը տանեմ, շնորհակալություն հայտնելու կարիք չկա, ախր ես Սոնային, Մարիին, մենք մեր երեխուպես ենք սիրում։ Գիտեմ, Արշակ ջան, դրա համար էլ ստեղ եմ ես, ճիշտ ասած, մի բան եմ ուզում խնդրել ձեզ, Շուշան ջան, ձեզանից էլ։ Ինչով կարողանանք, կօգնենք։ Գիտեմ, խոսքս Մարիի մասին է, ճիշտ այս վերջի տարիների ընթացքում դուք Մարիին չեք հանդիպել և չգիտեք ինչ է եղել, ոնց է ապրել, բայց Սոնային, այն Սոնային, որը ազատին է սպանել, դուք լավ եք ճանաչում և կարող եք ինչ-որ բան պատմել նրա մասին։ Այսինքն։ Այսինքն, այդ սպանության մասին ինչ-որ գիտենք, պատմենք էլի, այդ է ուզում ասի, չէ՞ Վարդան։ Արշակ ջան, ես ճիշտ ասած, քիչ առաջ խոսացել եմ Մարիի փաստաբանի հետ, Մարիի վիճակ այդքան էլ լավ չի, Արշակ ջան, այդ սպանության հետ, սպանության օրվա հետ կապված, եթե հիշում եք, նույնիսկ ամենաչնչին բանը, խնդրում եմ ինձ անպայման տեղյակ պահեք։ Ախր Վարդան ջան, մենք կոնկրետ ոչ մի բան չգիտենք։ Իսկ դուք կարող եք ցուցմունք տալ դատարանում Սոնայի օգտին։ Դե ասենք պատմեք դեպքերի մասին, թե ոնց է խորթերը վերաբերվել այդ աղջկան։ Ցուցմունք։ Վարդան, բայց մենք գյուղից դուրս ենք եկել հենց այն օրը, որ այդ դեպքը կատարվել է, ու մենք շատ բան չգիտենք այդ կատարվածի մասին։ Հա, հենց դեպքի օրը, հա։ Ինչ ես ուզում։ Ինչու ես խոսում ինձնից։ Ես նման բան չկա։ Կա։ Եվ դու գիտես, որ ես ճիշտ եմ ասում։
Ինչ իմացել ես, որ ես ամուսնացած եմ, խուսափում ես ինձնից։ Ես զբաղված եմ։ Չէ, դու զբաղված չես։ Դու պարզապես խուսափում ես ինձնից։ Անգամ գոռն ասկացել։ Գոռը մի խառնես պատմության հետ, ինքը ոչ մի կապ չունի։ Ունիս հետը։ Եվ շատ ունի, քան դու կարող ես պատկերացնել։ Հայք, ես չեմ ուզում քեզ հետ ոչ մի ընդհանուր բան ունենալ, ես քեզ հավատում էի, բայց դու ինձ հավեցիր։ Ինչին էիր հավատում, ինչի, և ինչն եմ քեզ խաբել։ Ասին ոչինչ չգիտես, ես քեզ ոչինչ չեմ պատմել։ Հայք, ես չէի կարող պատկերացնել, որ դու կին ունես, հակառակ դեպքում մեր մեջ ոչինչ չէր լինի։ Ես ու Անահիտը արդեն 7 տարի է, ինչ ամուսիններ չենք։ Դու շատ ես հարցրել իմ անցյալի մասին։ Ու դու միշտ լռել ես։ Որովհետև ես կործանված մարդ եմ։ Ես գիտեմ, որ ապագա չունեմ։ Ես ոչ էլ անցյալում եմ։ Ես միայն ունեմ խղճուկ, ներկա, որը միայն քեզնով կարող է փոխվել։ Ինձանով? Հա, քեզանով։ Ես քո ներկայությամբ լրիվ ուրիշ մարդ եմ դառնում։ Մեկա դրանից բան չի փոխվում, դու ընտանիք ունես։ Ինչ դիր մի կողմ։